Հայաստանում որակյալ և մրցունակ հանրակրթությունը շարունակում է մնալ անհասանելի կամ քիչ հասանելի։ Դրա պատճառներից մեկը սոցիալական բաղադրիչն է։ 2019 թվականին ըստ տնային տնտեսությունների կենսապայմանների ամբողջացված հետազոտության արդյունքների նախադպրոցական հաստատություններում համախառն ընդգրկվածությունը կազմել է 34% և տարբերվում է ըստ աղքատության մակարդակի։ Ոչ աղքատ տնային տնտեսություններում այն կազմել է 37%, աղքատ և ծայրահեղաղքատ տնային տնտեսություններում համապատասխանաբար 27% և 24%։ Այն տնային տնտեսությունները, որոնք 2019 թվականին ունեին դպրոցում սովորող աշակերտ, մեկ աշակերտի հաշվով ամսական միջինում ծախսել են 7620 դրամ, որից դասագրքերի վրա 643 դրամ, մասնավոր դասերի համար 10571, վարձավճարի համար 30128, իսկ կրթության այլ ծախսերի համար 949 դրամ։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը բացի սոցիալականից ընդգծում է նաև առաջարկի և պահանջարկի բաղադրիչը։ Ըստ նրա, կարևոր է, որ աշակերտի մոտ սովորելու պահանջարկ առաջանա։ Միևնույն ժամանակ փորձագետը շեշտում է, հնարավոր չէ ունենալ սովորող աշակերտ, եթե չկա սովորող ուսուցիչ։ Հիմա մենք ցավոք ունենք իրավիճակ, երբ որ մարդիկ չեն ուզում ուսուցիչ դառնալ։ Առաջիկայում կտրուկ մեծանալու է այն դպրոցների թիվը, որոնք չեն ունենալու այս կամ այն առարկայի ուսուցիչ։ Կրթության զարգացման և նորարարության ազգային կենտրոնի տնօրենի պաշտոնակատար Արտաշես Թորոսյանը ևս փաստում է այս խնդրի մասին, հավելելով, որ ամենաշատն աչքի է զարնում բնագիտական առարկաների ուսուցիչների պակասը։ Անդրադառնալով ուսուցիչ աշակերտ համագործակցության արդյունավետությանը, Թորոսյանը բացատրում է, թե ինչու փոխվեց հանրակրթության պետական չափորոշիչը։ Հանրակրթության նախկին չափորոշիչը նկարագրում էր, թե ինչ պետք է դասավանդի ուսուցիչը և ոչ թե ինչ պետք է սովորի աշակերտը։ Եվ արդյունքում ստացվում էր, որ մենք աշակերտներին հիմնականում հաղորդում էինք գիտելիք, ինֆորմացիա, որը ինքը պետք է մտապահեր, բայց այդ գիտելիքը ինչպես պետք է օգտագործեր, մենք շատ քիչ էինք սովորացնում։ Հաջորդ խնդիրը, որը սպառնում է որակյալ հանրակրթություն ունենալուն, ըստ փորձագետի առնչվում է ծնողական համայնքին։ Այդ համայնքում մեծ տեղ են գրավում այն ծնողները, որոնք ընդհանրապես անտարբեր են սովորելու հանդեպ։ Ինչու՞, որովհետև այդ ծնողների մի մասը իրենք էլ, երբ որ աշակերտ են եղել, իրենք էլ սովորող չեն եղել։ Իրենք էլ, այսպես ասենք, բախտները չի բերել և սովորել են այնպիսի պայմաններում, որ էլի կրթության վիճակը վատ է։ Արտաշես Թորոսյանն իր հերթին հավաստիացնում է, ծնողները հաճախ ուսուցիչներին սովորեցնում են ինչպես դասավանդել։ Նրա խոսքով հանրությունը պետք է լինի պահանջ ներկայացնող, բայց ոչ ճնշում գործադրող։ Մեր զրուցակիցը նշում է ևս մեկ խնդիր, որին բախվում են մանկավարժները։ Ցանկացած բնակավայրի դպրոցում աշխատող բոլոր ուսուցիչները պետք է ուսուցիչների համար պետք է հասանելի լինի բարձրակարգ մանկավարժական գրականություն ցանկալի հայերեն լեզվով։ Ցավոք սրտի, ուրեմն օտար լեզուների, բացի ռուսերենից, շատ չեն տիրապետում։ Եվ բոլոր ուսուցիչների համար պետք է հասանելի լինեն որակյալ վերապատրաստումներ, որովհետև աղտիճի վրա, ասենք, Երևանում մասնագետները վերապատրաստող շատ ավելի ուրեմն պատրաստված են, քան մարզերում, և արդյունքում ստացվում է դիսբալանս։ Սերոբ Խաչատրյանը որակյալ հանրակրթության ապահովման հարցում կարևորում է դպրոցների կառավարման հարցը, շեշտում է, առանձնակի ուշադրություն պետք է դարձնել տնօրենի ընտրությանը։ Ովքեր են այսօր դպրոցների տնօրենները, հա, դա էլ շատ կարևոր է, որպեսզի նախարարությունը կարողանա այնպես անել, որ լավագույնները դառնան դպրոցի տնօրեն, որովհետև եթե դու ունես լավ դպրոցի տնօրեն, կա հույս, որ այդ դպրոցում ինչ-որ դրական տեղաշարժ կլինի։ Արտաշես Թորոսյանի կարծիքով մենք չունենք, այսպես ասած, դպրոցի տնօրենի դպրոց, չունենք տնօրենին ուղված գրականություն, մեթոդական ուղեցույցներ, կոլեկտիվն էլ տնօրենի ընտրության հարցում հաճախ պահպանողական մոտեցում է ցուցաբերում։ Իրենք սովորաբար նոր փոփոխությունների աշխատում են չգնալ, նոր մարդկանցից խուսափում են։ Իրենք ասում են, ոչինչ, թող մեր նախորդ տնօրենը մնա, նորից վերընտրվի, ոչինչ, որ ինքը այս կամ այն թերությունը ուներ, բայց մեր տնօրենն էր։ Կրթության փորձագետը որակյալ հանրակրթություն ունենալու հարցում հատուկ կարևորություն է տալիս կրթության նախարարության աշխատելաոճին։ Ըստ նրա, փաստաթղթեր մշակելը մի բան է, սկզբունքային կադրերին աշխատանքում ներգրավելը այլ բան։ Նախարարությունը պետք է ընտրի լուրջ թիմ, և
դուրս կան այդ լոյալության, մերոնքական, ձերոնքական այդ բաժանումներից, հա, որտեղ կրթության վատ բաներից մեկը Հայաստանում եղել այն, որ միշտ նախարությունը փորձել է աշխատել լոյալ մարդկանց հետ։ Լոյալ մարդիկ այդ են մարդիկ են, որոնք ասենք իրենց համար կարևոր չի ով է նախարար, ով է իշխանությունը, եւ իրանք միշտ պատրաստ են անել են ինչ որ ասում են։ Factor TV-ին թեմայի շուրջ նաև հարցում է անցկացրել քաղաքացիների շրջանում։ Նրանք որակյալ հանրակրթության անհասանելիության ամենատարբեր պատճառներ են նշում։ Նորմալ դաշտ չեն անում դպրոցում։ Ինչու՞։ Չեմ կարող ասեմ։ Ուսուցչի խնդիրն է ծնողի, թե երևի երկկողմանի։ Չէ, ավելի շատ կրթության նախարարության։ Իսկ ի՞նչն է բարձր հիմա մեր մոտ, որտեղ հանրակրթության օրակացած է լինի։ Դասագիր ունենք, ինչ ունենք, ուսուցիչ ունենք, ինչ ունենք։ Երևի այս հեռավար մակարդակով անցնելը այս կորոնավիրուսի պայմաններում ըստ իս երեխաները լավ չեն կարողանում դասեր ուսումնասիրել, հետագայում ընդհանեկան կենցաղային խնդիրներ, այսինքն համակարգչով դասանելը, որը իհարկե ցածրացնում է կրթության որակը։ Երբ որ երեխան եւ իր ծնողը տեսնում են, որ մարդու որակը հիմա գնահատվում է ոչ թե իր գիտելիքներով, այլ փողի պարոնակությամբ, արդեն ձգտումը չկա։ Պետք է հետաքրություն սերմանեն երեխաների մեջ, որպեսզի նրանք հաճույքով այդ դասերը սովորեն։ Կարծում եմ մի քիչ զարգացնելու կարիք կա ամեն դեպքում, մոտեցման նոր ձևեր, ինձ թվում է կարիք կա այդպես մի փոքր աշխատելու։ Լուրջ չեն վերաբերվում թե աշակերտները եւ թե մանկավարժները։ Մի քիչ գրադարանները ավելի հագեցած լինեին, տեխնիկան ավելի հագեցած լիներ, այդքան էլի։ Ու մի քիչ դասախոսները, դասատուները ավելի լավ վերապատրաստված լինեին։ Հավելենք, որ վերջին 1 տարում որակյալ հանրակրթության ապահովման համար լրջագույն խնդիր է կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակն ու դրանից բխող հետևանքները։ Ըստ 2020 թվականի տվյալների, երեխաների մի մեծ խումբ դուրս է մնացել հեռավար ուսուցման շրջանակից։ Խոսքը ամբողջ հանրապետությունում աշակերտների 15-20%-ի մասին է։ Արտաշես Թորոսյանի խոսքով հեռավար կրթության իրականացման արդյունքում ունենք որակի զգալի անկում։ Կրթության զարգացման եւ նորարարության ազգային կենտրոնն այս խնդիրը գոնե մասնակի լուծելու նպատակով ուսուցիչներին հեռավար ուսուցման մեթոդական ծրագրեր և ռազմավարություն կտրամադրի։